խոսքը վերաբերում է հիմնական մարդկային կյանքը սնուցող աղբյուրներին, որոնք վաճառվում են բարձր գնելով և մանիպուլյացիաների առիթ են տալիս կեղծարարներին, իրենց այսպես ասած տնտեսական հիմնավորումների համար. Ջուր, ինչ է ջուրը? Ջուրը մարդու համար երևի ամենակարևորագույն և ընդհանրապես ամբողջ բնության համար սնուցող միակ նյութն է, որը կյանք է պարգևում. Առանց ջրի կյանք չկա, և դրա համար բոլոր մոլորակների վրա, եթե արբանյակ են ուղարկում, առաջի հանձնարարությունը այն է, որպեսի գտնեն ջուր. Եթե գտան ջուր, նշանակում է կա կենդանություն. Հենց ինքը ջուրը, դա կենդանի աշխարհ է. Ջուրը վաճառվում է այսօր և այնպիսի կռեհիկ հարցակողական ձևով, շանտաժով, որ ջուրը անպայման պետք է վճարվի. Եթե չվճարես, նշանակում է ջրից դու չպետք է օգտվես. Հետը վաղվար, եթե փող չունես, գնա մեռի։ Ես կարծում եմ, ջուրը դա անհրաժեշտ է մարդու ի հակառակային կարծիքի, որ ունի ջերմուղը։ Այսինքն, եթե փող չունես, ջուր մի խմի, նրանց պատկերացնում, դու կարող ես առանց ջրի լապրել, բայց ջուր չխմել, ուղղակի թոքվել ջրից։ Ջրին պետք է սահմանվի լիմիտ, ջրի օգտագործման լիմիտ։ Այսինքն, մարդը իր կենսական պահանջների համար պետք է այդ ջուրը պարտադիր ստանա։ Հին աշխարհում, երբ որ ջրի ակունքները սպառվել են, քաղաքները լքվել են և տեղափոխվել են մեկ այլ վայր, մեկ այլ բնական աղբյուրների մոտ, գետերի մոտ, որտեղից որ հնարավոր է օգտվել ջրից անսպառ։ Այսօր այդ անսպառ ջուրը մեզ ուզում են հասկացնել, որ կարող է սպառվի միայն մի վինտիլի, այսպես ասած, պտուտակի շնորի։ Դա մեկ, ջրի լիմիտ։ Մարդիկ անպայման պետք է ձրի ջուր ունենան իրենց կենսական պահանջների համար։ Մինիմալ, թեկուզ մինիմալ, բայց դա պետք է լինի։ Թե շնչին քանի լիտր ջուր է հասնում, ինչպես հեռուստացույցով միշտ քարոզում են, որ պարտադիր պետք է յուրաքանչյուրը օգտագործի 2 լիտր ջուր ամեն օր, նշանակում է այդ 2 լիտրը բժիշկները գտել են, որ մարդը պետք է իր կենսունակությունը ապահովելու համար խմի։ Սակայն ես հասկանում եմ, որ այդ 2 լիտր ջուրը, որ այդքան քարոզվում է, մտնում է ջրմուղի, այսպես ասած, բիզնես պլանի մեջ, իբրև թե քիչ ենք օգտագործում, պետք է ավելացնենք ջրի օգտագործումը, և այդ 2 լիտրն էլ մեզ վրա գումարաշվեն։ Բացի այդ 2 լիտրից, որը որ պետք է հասնի ձերին,
պետք է այսպես ասած կոյուղու համար էլ սահմանվի լիմիտ, կհաշվեն դա 10 լիտր, թե 15 լիտր, բայց ոչ պակաս դրանից, դա արդեն իհարկե նրանք չեն հաշվի, դա մենք պետք է հաշվենք և նրանց ներկայացնենք, որպես փաստ, և դա պետք է արվի, այսինքն կստացվի յուրաքանչյուր շնչին օրական 20 լիտր ջուր, 20 լիտր, ամսական դա կկազմի 600 լիտր, դրանից հետո արդեն գումարը պետք է խելացի ձևով, խելացի հաշվարկով, ոչ այն հաշվարկով, ինչպես իրենք են անում, որի 70%-ը դրան գրպանները, և ինչու 70%, մի գուցե և 90%-ը, և մատուցվի ժողովրդին, հաջորդը, ինչի վրա սպեկուլյացիա է գնում, դա հոսանքն է, հոսանք, որին որ մենք սովորել ենք, մեր բոլոր տան եղած, հեռուստացույց, լվացքի մեքենա, սառնարան, նույնպես դրանք արդեն մեր կենսական պահանջների մեջ մտած ատրիբուտներ են, գումարի չափը հոսանքի 1 կիլովատի պետք է առնվազն 7-8 անգամ կրճատվի այսօրվա գումարից, քանի որ այսօրվա գումարը ատոմակայանի տված այդ էներգիան, դա ամենաթունավոր և կեղտոտ էներգիան է, որի համար մենք ոչ մի կոմպենսացիա չենք ստանում, դրա համար հենց այդ կոմպենսացիան պետք է արտահայտվի գնի մեջ և հանվի այդ գումարը, դա երկուս չարաշահումները էլեկտրային էներգիայի մատուցման մեջ չափազանց ահռելի են, նրանց անգործունեությունը, նրանց ձևական հոսանքի անջատումները տարբեր թաղամասերում կարծես թե Հայաստանի 50%-ը ամեն օր հոսանքազերկվում է իբրև թե աշխատանքներ տանելու համար, դա իհարկե ձևականություն է, ոչ մի աշխատանք չի տարվում, այդ անջատումները միայն աշկակապություն են, իբրև թե ինչ որտեղ աշխատում են,